Շատ անսպասելի դիրքերից շատ անսպասելի հարվածներ կատարել Հայրապետյան, Բադոյան, փոխանցում առաջ, Պողոսյան, ինչ է փորձում անել Գագիկ Պողոսյանը, բարձր փոխանցում, գեղեցիկ հարվածներ եւ արտակար գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում Զավեն Բադոյանը, պարզապես կարելի է ոտքի կանգնել ու ծափահարել, ուրախությունը հասկանալի է եւ Սա ոչ միայն այս տուրի, այլ նաև կարծում եմ առաջնության ամենագեղեցիկ գոլերից մեկն էր, եթե ոչ ամենագեղեցիկը, արտակարգ գեղեցիկ գոլ։ Տեսնենք կրկնապատկերը, Պողոսյան փոխանցում եւ անմիջապես շրջադարձ հարվածով, ավելի ճիշտ կիսաշրջադարձ Զավեն Բադոյանը գնդակն ուղարկում է մրցակցի դարպասը, հիանալ կարելի այս գոլով անվերջ։ Սա կարծում եմ շուտով նաև կհայտնվի համացանցում եւ ֆուտբոլասերները կշարունակեն